you like. I get you, I get you, I do, I do what I think you like. Oh, you know my body when I ride like a wall. It was a twice around the block, I bet I have you say. First stop, let me pop, drop like a helicopter. Pay attention on me while I show you the scenario. Something about that talk to feet. You got me, wanna see what's really going on. I do the thing you wanna. I do the thing, I do the thing you wanna. I do the thing, I do the thing you wanna. I do the. Attention on me while I show you the scenario. Something but the pop the thing. You got me, wanna see what's really going on. I do the thing, I do the thing you wanna. I do the thing, I do the thing you wanna. I do the thing, I do the thing you wanna. I do the. That's what I think you like. That's what I think you like. I get you, I get you, I do, I do what I think you like. That's what I think you like. I get you, I get you, I do. Wait a minute, wait a minute. First you gonna get right, I can love you long time. I become a big crime, then you bully, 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 bully. My name is I can hear ya. First you gonna get right, I can love you long time. I become a big crime, then you bully, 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 bully. I do the thing, I do the thing you wanna. I do the thing, I do the thing you wanna. I do the thing, I do the thing you wanna. I do the. I do what I think you like. I do what I think you like. I get you, I get you, I do, I do what. I do what I think you like. I do what I think you like. I get you, I get you, I do. Ladies and gentlemen, I know what you want. My name is Nicole. Come on. I do what I think you like. I do what I think you like. Come on. Hajko Bosjan, ja vem dan studio, bravo! Հիանալի, ավարտ մեր այսօրվա շոու երեկոյի և ինչ կարծիքներ մենք կլսենք? Սերգեյ Դանիելյան ձյա, խնդրեմ. Ես Կարալի. Ես միաբջիչ ինֆուզորիա հողաթափիկս հայտարարում եմ. Երջանիկ եմ, որ պրոյեկտը կայացավ, երջանիկ եմ, որ ես երեխեքս տեղ կանգնած են։ Եվ իրեն սկզբից ասեցիր, որ սոցիալական կարգերում շատ են ինձ հիշել, ասեմ, որ ոչ միայն են ինձ հիշել, այլ նաև իմ մերձավորներին։ Շատաճախ, այո։ Այո, մեղսակիցներին նաև, հա, ամենայն լրջությամբ հայտարարում եմ, որ մենք լավ բան ենք արել, չեմ արդարարում, ուղղակի ասում եմ, որ մենք լավ բան ենք արել, և հա, այս երեխեքը տարբերվում են են ընդհանուր քյարթու ֆոնից, որը որ կա, այն ֆոնից, որը որ այս մարդկանցից ամենայն դեպս ոչ մեկ այդ ֆոնի մեջ չի եղել և չի էլ կարող լինել այդպես։ Խոնարհում եմ բոլոր մասնակիցների առաջ և խնդրում եմ, սիրելի հեռուստադիտող, որոշում կայացնելու ցեղեք մաքսիմալ անկեղծ, չեմ ասում օբյեկտիվ, անկեղծ, հա, մի լսեք ձեր հարևաններին, բեսեդկում նստած փորով ձյաձյաներին, որոնք որ նարդի են տշում սաղ օրը,
Արեք այն ինչ որ դուք ուզում եք։ Այդ SMS-ը ուղարկեք եւ թող տեսնենք այստեղ կանգնած հաղթողին ձեռը սխմենք, իսկ այն մյուս երեխեքին, որոնք որ չեն հաղթել, էլի ասենք որ նրանք հաղթած են բոլորը, որովհետեւ մոտ մի 100 երկիր, ասենք ինձ տեսավ, հա։ Ինչ ասենք 10 միլիոն հայություն, լա գոնե մի 7 միլիոն նայում են, էլի։ Բոլորի պաճիկներ։ Շնորհակալություն։ Ավետ խնդրեմ։ Շարունակելով Սերգեյի միտքը, ասեմ, որ ինքն իրեն գիտակցած միաբջիջը արդեն իսկ գիտակցության շնորհիվ դառնա 1.5, այո, 2 արդեն, Պոլիպիդրա, եվ Պոլիպիդրա, իդեպ էդ բարը Սերգեյիս շատ սազում է, Պոլիպիդրա, չեմ ուզում անդրադառնալ, բացարձակ են ինչին անդրադարձակ հենց սկզբից, որովհետև անդրադառնում են բաների, որոնք կարևոր են, այդ, հա, Facebook-ներ, ինչ-որ կոմենտներ եւ այլն, կարևոր բաներին են անդրադառնում, իսկ ես դեռ չեմ կարևորում այդ ամեն ինչը, ոչ իմ կյանքում, ոչ ընդհանրապես սոցիումի կյանքում այդ ամեն ինչը, ինչ գրվում է։ Ուզում եմ շնորհավորել քեզ, ով չի հասկանում ինչ։ Հիմա նոր շնորհավորեցի տոնդ միաբջիջների միջազգային, իսկ դու դեռ շարունակում ես։ Արդեն 2 հատ ես սկսել ես կծել։ Այն 2 բջիջից թող հանգի։ Լավ։ Դա դեռ նոր զարգացման մեջ է։ Այն 2 բջիջը, որը գոյացավ իզ մոտ, ավետ փոխոցից հետո։ Խնդրեմ թողեք հանգի։ Լավ։ Թողեք թող հանգի, թե էվոլյուցիան ապրի։ Այո։ Էվոլյուցիա, չի ապրում եմ, այքես բանանա։ Ապրի ու երկար ապրի, Սերգեյ։ Ապրիլ ու երջանիկ ապրիլ, ես կեզ ուզում եմ հանքափորների օրվա շնորհիվ եւս մեկ անգամ շնորհավորել։ Հաստատ երիտասարդ ժամանակ կավեն եք խաղացել, ես դա ազգացի եմ, շատ հումորով եք, կամ երևի Գյումրվա արմատներ ունեք։ Այդ մեկը չունեմ։ Վերադառնանք, Նիկոլին, Նիկոլ ջան, ու անունը տել եմ ուզում անպայման տալ, Մարիամ ջան, այն ամեն ինչ ինչ պետք է ես ասեմ, ես արդեն իմ վերաբերմունքով ցույց տվեցի ու ցույց կտամ եւս մեկ անգամ։ Մերսի։ Շնորհակալություն։ Վիոլետ, խնդրեմ։ Մերսի։ Վերջ։ Չնայած ես բազում բջիջներ ունեմ եւ Մերա բջիջ։ Այսօր ցիտոլոգիայինն ան վիճած մեր այսօրվա հանդիպումը, հա։ Բայց իմ այդքան բազում, տեսեք, 2 բջիջ ունեցավ հակասությունը ստեղծած բջիջների մեջ, մեկը երկրպագում էր ավետին, մյուսը կծում, բայց իմ բոլոր բազում բջիջները միաձայն հավանել են ձեր կատարումը եւ պետք է ասեմ, որ ձեր համարը այսօրվա եզրափակիչ համերգի լավագույն շոուն էր։ Մերսի։ Եվ դրա համար, այո։ Ես էլ եմ ուզում շնորհակալություն հայտնել պարուսույսներին, որովհետև բրավո, տղաներ, բրավո։ Ապրեք։ Ես դուք համարից համար ավելի նմանեցիք ձեզ, ավելի բացվեցիք եւ առաջվա կատարման մեջ ձեր եթե ճշգրիտ հաշվարկված կատարման նմանակման քայլերով, ճշգրիտ քայլերով նմանակելու փորձ էին երբեմն հիշեցնում, հիմա այդ ներսից է գալիս եւ դուք շատ ավելի ազատ ու ինքնաբուխ կարծես ինքներդ լինեք հենց Նիկոլը, եւ ես ձեզ շնորհավորում եմ եւ կարծում եմ, որ ելի մեծ շանսեր ունեք անցնելու վերջին կառապնարան։ Մերսի շատ։ Շնորհակալություն եւ վերջին կարծիքը խնդրեմ, Անդրե։ Անսպար ես, անսպար աշխատասեր ես, դա զգացվում է, անսպար ձգտում ունես, դա զգացվում է, նպատակ ունես, դա էլ է զգացվում, որովհետև աչքերիցդ փայլեր է, կայծեր է դուրս գալիս, երբ որ դու պարում ես եւ երգում ես, դու մաքսիմալ սկսել ես մաքուր երգել, եւ այս փուլում ամենաշատ այս փուլում արդեն շատ նման էր, եւ ձայնի տեմբրային այդ քչությունը դու ավելացրեցիր, այդ խարիզման իր, հա, ինչ որ իրոնիայով ֆլիրտը, որ դու փորձում ես աչքերով անել այդ կայծակներով, դա այդ ամեն ինչը կրակի նման փոխանցվում էր քո աչքերով։ Ես չգիտեմ, շատ բեմական ես, շատ արտիստիկ ես, իսկապես արտիստիկ ես, ու ես շնորհավորում եմ մեզ բոլորիս, այդ ինչ օրեր, հանկապ միաբջիջների եւ
Thanksgiving-ը հանքափորներ մենք էլ ենք ինչ որտեղ հանքափոր, որովհետև փորեցինք, փորեցինք եւ գտանք այս գեղեցիկ 8 հանքերը, որոնք որ այսօր ելույթ ունեցան մեր առջև։ Շնորհակալություն։ Նիկոլ, եթե կան խոսքեր ասելու հեռուստադիտողին, բարեկամներին, ընկերներին, հարազատներին, դուրսը հենց նոր տեսած ծանոթներին, իհարկե ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր այն մարդկանց, որոնք մեր հետ աշխատում էին, ուզում եմ շնորհակալություն հայտնել իմ նաև իմ բարեկամներին, որոնք միշտ ամ կողքին էին, եւ նաև անծանոթ մարդկանց, որոնք պատերժկա էին անում, եւ իհարկե ժյուրի անդամներին, որ մեզ վստահեցին եւ բոլորիս տեսան ֆինալում։ Ռիվի այդքանը։ Շնորհակալություն, ծափահարություններ։ Ձեր հեռուստադիտող, հիշեցնեմ, որ Նիկոլ Շերզինգերի հերթական համարը 08-ն է, եթե ուզում եք քվեարկել նրա օգտին, ապա քվեարկեք 08 համարի օգտին։ Իսկ հիմա մի փոքր էքսպրոմ, քանի որ բոլորի մեջ մտավ այդ շարժումները եւ պարը երաժշտության հետ կապված, եթե խնդրենք մենք հնչյունային ռեժիսորին կմիացնի այդ երգը մի հատ էլ։ Ես բարելուց շատ հեռու մարդ եմ։ Նիկոլ Շերզինգեր, զրույց համար օգնի քվեարկել մի քանի րոպե։ Շնորհակալություն, Նիկոլ։ Կարող ես գնալ այս ծափահարությունը վերցուկ ես էլ։